Це за Анвитангс Гулек. А коли він гасить, то я. Ось він Анвитангс Гулек. Ось мій, ми на гіде, ми печен гамайла, то арасногар харса, і тасканал я. Аранц, а поговелю від харса, тантесакан зайдацун пан дізвала. А режим біче мір паханжне чолі, делімітація, демаркація чоліні, унор артен кателанк. Ali Petkaskedi ne panajı katay? Nur nesten barekamanan, nur delimitasyonali, demarkasyonali. Ays karak barekamanan. Ոչ մի ձեռքում։ Ես վերջի պատերազմի դիշ։ Ամենա ագրեսիվ պետությունը աշխարհում վերսնա դա Թուրքիան է, երկրորդը Ադրբեջանն է։ Հազար տարի լավ։ Ոչ մի միջազգային կազմակերպությանը մարդիկ չեն ենթարկում։ Ոչ մի միջազգային կազմակերպության։ Մենակ ես մի բան զարմանում եմ։ Ինչպես եղավ որ այդ 5-600 զինվորը թուրքերի եկան ազատ մեր այդ տեղը վերցին, թե դի բա մեր այն սահմանապահները բան որտեղ են ելել։ Ոչ մի տուժամիջոց չեն ձեռնարկում Ադրբեջանի նկատմամբ, ոչ մի տուժամիջոց, ոչ Եվրոսայեզը, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ ՄԱԿ-ը, ոչ մեկը, ոչ մեկը, բացարձակ, այդ մարդ ինչ ուզում են անում։ Պետք է սահմանամերձ բնակիչներին անվտանգ զգալու համար։ Խնդրում եմ ես հարցը բոլորը։ Լավ դիրքեր, կահավորված, ամեն ինչու, հետո զենք, հա։ Մենք աշխարհազուր գրվեցինք, չտվին զենք, աշխարհազուր ենք գրվել, զինանոցը սարքենք, զենքը բերենք մեր գյուղ, որ պետք է ժամանակ մեր ընտանիքը պաշտպանենք, չարի։ Վերին ոսկեպար, հայկական պատմական գյուղ, որը խորհրդային տարիներին ներառվել է ադրբեջանական ԽՍՀ կազմում և համարվել է ադրբեջանական անկլավ խորհրդային Հայաստանի տարածքում։ Խորհրդային միության փլուզումից հետո ընդգրկվել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Համաձայն Հայաստանի վարչատարածքային բաժանման, Վերին ոսկեպարը գտնվում է Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզում, իսկ Ադրբեջանի վարչատարածքային բաժանման Ադրբեջանի Ղազախի շրջանում, մակերեսը 25.4 քառակուսի կիլոմետր է։ Այն ժամանակվա թուրքի գյուղը, այն ժամանակ ստեղ 100-150 ընտանիք ապրեր։ Մենք երեխա վաղտը առավոտ զիրգու կռի պատերազմներ։ Դաժե ես ցույց կտամ մի ջրավազանք, այն լողանալը տեղ կա, ըտեղ եթե թուրքերը կեին, մենք էլ կեինք, նացամելու բան չկար։ Արդեն ձեզ կռի պատերազմ, եսին իրար ճարտ։ Իրանք իրանց մար ապրեին, ընդհանրապես անասնապահությունով զբաղվում էին։ Իրանց ֆերմեր էր, գոմեր, բան։ Հետո 90-ական այս շարժի կռիվների ժամանակ, ոչմ դե արդեն սաղ էս էլ պարզա ինչ ա կատարվել։ Մեզ մի հատ հանձնարարություն ա պետք, սյո, որ մենք պաշտպանենք ես գյուղը, որովհետև ես անձամբ ես մեր տղերանցով, մեր ջոկատով, 90-ականից մինչև այսօր մենք կանգնած ենք, ես վերջի եղել եմ Մեղրիում, Մեղրիի լեռներում ենք ելել, մի ամիս մնացել ենք, եթե պետք է լինի նորից պետք է գնանք, դա հարց չի, ես իմ տարիքին չեմ նայեմ, էլի որ ասենք ես տարիքին եմ, թող ջահելը գնա կամ ինչ ոնց, մենք պետք է մեր սերունդին ինչ-որ մի բան թողենք, ինչ-որ, մեր պապերը չարչարվել են մեզ մար, ինչ-որ մի բան ստեղծեն, այն մարդիկ ինչքան կարեցել են, պահել են, հետ են տվել են մեզ, փոխանցել են, մենք էլ պետք է ինչ-որ մի բան, ոչ թե պակաս դաժե ավելացած վիճակում, ոնցո տանք իրանց, ես իմ, մի տեսնենք էլ ինչ ա կատարում, ոնց կլի։ Այն տերիտորիայում մեծ լագեր էր, լետնի լագեր թուրքերի, ամբողջ Բաքվի մեծահարուստների ոնց որ ցենտրն էր, երեխանց բերեն ստեղ հանգստացնեին։ Այն ճիշտ, մենք էլ լավ չի յոլա գնենք, էլ նանց, դեռ այն ժամանակներից,
Հա, հետո վերջ արդեն որ եկավ կռիվը ավելի սրբեց, ավելի թերացավ, ավելի բանտարավ։ Ռուսը մեզ մի քիչ պրախոտ տուց։ Մեզ էլ այդքան բավարար է, որ ինքը չխառնվի։ Մենք ես գյուղը երևի մի երկու ժամ, երեք ժամ լրիվ հանեցինք։ Այ այն քանդված քարերի մոտ դաժե։ Սեմի մեծ խարյուկ ենք վառել, կրակ վառել, խորոված այլ դի նշել ենք։ Տարապան կսկից, ինչ պետք է զգաս։ Գիտես, այսա ես ցույց կտամ, քանի հատ զողած տղեր ունենք մենք։ Այս հողի մար որ արուն են թափել, զողվել են։ Ես իմ դեն ծնողներին անցերի խանցը գնապատասխան դու։ Հասա դե խփվել ա բրծավ էս էլի անցողն եք են վերցրել։ Ես իմ դու ոնց կպատկերացնես։ Ես օրինակ լիճնի ամձամբ ես ինչ ապրումների մեջ եմ։ Որ չարչարվելս հողը բարձ արյունով եմ վերցնում։ Դա անկասկատ ճշմարտություն ա, դենց էլ կա։ Բայց վերցրած հողը որ վերցնես ու ես հետ տաս, դա արդեն անընդունելի ա։ Ես գիտեմ ինչ են մտածում, ինչ են որոշում։ Ալեր մեր ձեռի մի ինչ որ հնարավորություն, պաշաստա, բայց ոնց որ ենթակայինք մենք։